Դուք ասում եք ձեր նախագծով 1 միլիարդ 700 հազար բյուջե մուտք ա եղել։ Ես ձեզ ասեմ, սրանից շատ ավելի մեծ թվի տեղ։ Վաղը բերեք։ Ֆուտբոլի ֆեդերացիայում 3 տարի է կառավարությունը 2.5 միլիարդ տվել է, բանկում քնացնում է։ Պարոն Մանուկյան, 7 տարվա ընթացքում 130%-ով ռազմական բյուջեն մեծացրել է այս իշխանությունը։ 44 օրյա պատերազմի ժամանակ ռազմական գործողություններ, այլ հանգամանքում մենք կորցրել ենք մեր զինված ուժերի սպառազինության միլիարդավոր դոլարներ։ Երկրորդ, 44 օրյա պատերազմի դրան հաջորդող իրադարձությունների արդյունքում Հայաստանի Հանրապետության առաջնագիծը մոտ 500 կիլոմետրով ավելացել է, 2, որը պետք է կահավորվեր։ 3, 44 օրյա պատերազմից առաջ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում առաջնագիծ եղել է Տավուշը, մեկ էլ Նախիջևանը։ Ճիշտն ասած 19-20-ին էլ է լավ աճը եղել։ Երբ որ Արցախը տանք ու պրծնենք բանաձևումով, Արցախում առաջնագիծ չկա, բնականաբար սա պետք է կահավորել, բնականաբար ծախսը պետք է ավելանա։